Փաշինյանն ասում է, որ եթե քաղաքացին աղքատ է, դա իր խնդիրն է։ Ո՞վ է ասել, որ իր աղքատության պատասխանատուն մենք ենք, կառավարությունը էլ դարդ չունի, ճիշտ է ասում։ Հա, իհարկե, խելքից է աղքատ, եթե խելքից աղքատ չեղներ, իրան չէր ընտրել։ Ես համաձայն եմ, իր այդ մե մտքի հետ համաձայն եմ։ Եթե խելքից աղքատ չեղնեն, չէի ընտրել իրան։ Ես ինձի կմեղադրեմ առաջի ընտրելու համար, իհարկե, այդ մի անկա։ Չնայած ես իրան չեմ ընտրել, ես ընտրել եմ այն ժամանակ իրանք, Ցոլագյանին եմ ընտրել, անկախ ինձանից ձայնս գնաց ՔՊ-ին։ Էնպես չէ, որ իրանց եմ ընտրել, բայց բոլոր դեպքերում իրանց ձայն եմ տվել։ Իմ խելքից է, ես համաձայն եմ այդ մտքի հետ։ Հա, ճիշտ է ասում։ Այսինքն Ահա, որ իրան թողել են այդտեղ, այդ մարդիկ։ Դրա համար էլ մարդու խելքից է աղքատություն։ Ամեն ինչ ճիշտ է ասում։ Ինչ ասում է, ճիշտ է ասում։ Այ ասում է, աղքատ քաղաքացին կառավարության հոգսը չէ, ճիշտ է ասում։ Հա, ճիշտ է ասում։ Ինքն այդպես սարքե։ Սարքել է, որ աղքատ մնան։ Այնքան է տալիս, որ շնչեն, էլի։ Մի քիչ որ լիաթոք շնչեն, վատ կեղնի երկրի համար, իր համար նույնպես։ Ժողովրդի պետք է ժողովրդի մասին մտածել, որ ժողովուրդը սոված չլինի, ժողովուրդը կռիվ չտեսնի ու ժողովուրդը լավ ապրի։ Ուրիշ բան պետք է մեզ։ Չէ, աղքատությունը գալիս է նրանից, որ հանրապետությունում, то есть փողերը ճիշտ չի դասավորված։ Չէ՞։ Մի մեկը մի մոտ ոնց է ստացվում, որ մեկը լավ հարուստ է, մյուսը չէ։ Սովետական միությունում ինչի՞ այդ ձևի բաներ չկար։ Պետությունը պարտավորվածություն ունի այնքան, ինչքան քաղաքացին այդ պետությանից բան է պահանջում։ Եթե դու պետությունից բան չես պահանջում, պետությունը քեզնից ինչ պարտավորություն ունենա։ Պետությունից դու պիտի պահանջես, չէ՞ որ ինքը լավ լինի։ Պիտի պահանջես, սա պիտի պահանջես, սա նա պիտի պահանջես, նա պիտի պահանջես։ Եթե ժողովուրդը հանգիստ խելոք նստած է, ինչ պահանջի մասին է խոսքը։ Թող ինքը հիշի էրա անցյալը, որ ինքն աղքատ էր, մեկից դարավ մարդ, եւ նրանք անցավ դարավ մարդ։ Էս աղքատ մարդով է ինքը դարե մարդ։ Մեր ժողովուրդով է դարե մարդ, թող հիշի էրա անցան, էրա հին պատմությունը թող հիշի։ Ախր դիք խելացի մարդը պիտի խոսար։ Մի իրա խելքը, ես աղջիկ ջան, ավարտել եմ ուսումնարան, տեխնիկում, ինստիտուտ, 50 տարի է շինարարություն եմ բերել։ Հիմա ինքն է խելացի, թե ես։ Ինքը ոնց կարող է ինձ ասել, թե բանի թոշակառուի դիտակցությունը էսպես չեն տեսել։ Չի կարելի, պարոն վարչապետ, չի կարելի։ Մարդը մինչև խոսա, պիտի մտածե, նոր խոսա, էլի։ Հենց այնպես չի կարելի խոսալ։ Չէ, խելքից չէ։ Ինչ ասեմ, բախտից է երևի։ Խելքից չի եղնի, որովհետև խելքերը ստեղը ամեն ինչը աշխատող ենք, տնեցիկ էլ աշխատող են, բայց որ պետությունը մեզի պարտք էր, պիտի տար, չտվեց, դոր համար մենք անխելք չենք։ Այ ինքը ասում է, որ աղքատ քաղաքացին կամ ընդհանրապես քաղաքացին կառավարության հոգսը չէ, ճիշտ է ասում։ Հա, ո՞ւմ հոգսն է։ Կարող է ուրիշ պետության հոգսն ենք, էշ տանք ուրիշ պետություն ապրենք։ Դե իրանց պարտականություններ, որ մարդկանց տնով ապահովեին, ամոթ չեն լինի։ Պարգևավճարները միլիոնավոր կուտան, բայց մի ամ շենք սարքեին, մարդկանց տնակներից հանեին։ Ամոթ է։ Ամոթը չնայած չգիտեն ինչ բան է։ Իրանց խելքից ենք մենք աղքատ, ոչ թե աշխատողների խելքից կամ ժողովրդի խելքից են աղքատ։ Իսկ աղքատ քաղաքացին կառավարության հոգսն է, ասում է կառավարությունը դարդուցավ չունի, որ աղքատ քաղաքացու հոգսով Բա ում դարդուցավը պիտի հոգա ինքը, եթե ոչ աշխատողների կամ ժողովրդի։ Իրանց սուրբ պարտականությունն է դա։ Բարելավել մարդկանց ապրելակերպը, բարելավել մարդկանց ամենօրյա օրերի անցկացումը։ Այդպես է, թե չէ իրենք ուրիշ էլ ինչ են անելու։ Ամբողջ աշխարհը ման գան, էդ է։